Աշխատանքային կարճ դաթարներին անան ժամանակ է գտնում փոքրիկների հետ զբաղվելու հայ նշանավորների մասին պատմություններն են, որ արցախցի երեխաներին մի պահ շեղում են տուն վերադառնալու օրեցօր սաստկացող կարոտից։ Իսկ ով ամեստրոպ մաշտոցը, ինչ է արել։ Պարը աստեղծար, Մի քանի օր է տղաները մայրերին ու քույրերին ուղեկցում են նոր աշխատավայր, սպասում մինչև գործի ավարտը, ձեռքի հետ էլ օգնում ինչով կարողանում են։ Մորքուրը հարթուկում է, ինքը բերում է տալիս, ես էլ պայուսակները կարում եմ։ Օշականի մշակույթի պալատի միջանցքը ժամանակավորապես կարուձևի արտադրամաս է դարձել համայնքում հանգրվանած կանանց միավորելով Արցախի կանայք Արցախի համար նախաձեռնության ներքո։ Կարում են էկոպայուսակներ պատկերազարդված այս օրերի ամենահնչեղ ուղերձներով եւ արցախյան ամենահայտնի սիմվոլներով։ 3-4 ժամ ենք աշխատում, բայց մենք պատրաստ ենք մինչև կեսգիշեր մնալ, որպեսզի մենք մի քիչ ծրվենք։ Օշականում կարուձևի փոքրիկ ֆաբրիկա հիմնելու գաղափարն այս երկու տղաներինն է։ Պատերազմի առաջին օրերից Ռազմիկն ու Վաչեն ընկերների հետ զբաղվում էին մարզի տարբեր համայնքներում հյուրընկալված ընտանիքների աջակցության համակարգմամբ։ Կռիվը երկարում էր, սպասումն էլ լարվածությունը սրում, որոշեցին նրանց համար նաև զբաղվում գտնել ու եկամուտի աղբյուր։ Ճիշտ ժամանակին էր թեչետիկին Գոհարն օրինակ արդեն ճամպրուկներն էր հավաքում։ Բարապ չեմ կարողան նստեմ։ Մերոնց հետ վիճեցի, ասում եմ ինձ հետ ուղարկեք Ղարաբաղ, ես էստեղ չեմ մնում։ Դիմեցինք հայկրթական հիմնարկությանը, ձեռք բերեցինք կարի մեքենաներ, այս պահին 3 կարի մեքենա ունենք ու կտորեղեն ձեռք բերեցինք, մյուս ընկերների միջոցով արդեն տպագրության հարցը լուծեցինք։ Առաջին օրը 5 պայուսակ են կարել, հաջորդ օրը 50, օրորի ավելի են վարպետանում, օրեցօր ավելանում են նաև պատվերները։ Ու ոչ միայն Հայաստանից, արցախցի կանանց կարած պայուսակների համբավը մինչև Միացյալ Նահանգներ է հասել, հերթական խմբականակը 300 հատ հենց այնտեղ է գնալու։ Հիմա արդեն մեր եկամուտով որոշել ենք, որ մի քանի մեքենաներ ենք ավելացնելու, նաև ավելացնելու զուգահեռ կանայք են ավելանալու Արցախից եկած արդեն շրջակա համայնքներից։ Մեկ պայուսակը 3000 դրամ է, պատվերներն ընդունում են Արցախի կանայք։ Նայեք Արցախի համար Facebook-յան էջով, կոնտակտներն էլ այստեղ են, առաքումն էլ հայ փոստով է տեղի հաստում 1-3 օրում։ 3000 դրամից հանում ենք ծախսերը, մնացած գումարը բաժանում ենք երկու մասին։ 50% տրամադրվում է արտադրամասում աշխատող կնոջի, իսկ 50% ընդհանուր ֆոնդին ծառայում է տվյալ ընտանիքի կարիքների բավարարմանը։ Յուրաքանչյուր պայուսակի հետ նամակ ունեն նաև հերթական գնորդին, իրենց բարբարով, գոտե պնդող, իսկ հետադարձ կապի հասցեն մշտական բնակության են նշում Արցախում։ Մեծ տուն ունեն ու կարևորը մեծ սիրտ, բոլորին սիրով կընդունեն հաղթանակ ու խաղաղություն տոնելու։